Կանաչապատում եւ շրջակայական միջավայրի պահպանություն Հոակին տրանսպորտի վարչությանը Երևանի ավտոբուս Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությունների Երևանի աղբահանություն եւ սանիտարական մաքրում համայնքային հիմնարկին հսկողական 18 Զեկուցել հասարակական տրանսպորտի երթևեկությունը, ճանապարհային նշանների տեսանելիությունը եւ բակային տարածքներում աղբատար մեքենաների մուտքը խոչընդոտող ծառերի հետման աշխատանքների ընթացքի վերաբերյալ։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, տվյալ հանձնարարականը կատարված է ժամանակ առ ժամանակ, երբ խնդիրներ են առաջանում, ակնթարթային լուծում է տրվում։ Այս պահի դրությամբ երկաղլույս ՓԲ-ի հետ ենք խորհրդակցում, որպեսզի կարողանանք բոլոր հարցերը լուծենք, ուղղակի էդի սեզոնը երկարացվել է։ Այդ ինչ կանշանակում, պարոն Հակոբյան, էդի սեզոնը։ Այսինքն պետք է սկսեինք ամսի մարտի 15-ին եւ ավարտեինք հաջորդ ամսվա 15-ին, եղանակների պայմաններից ելնելով տեղափոխել ենք ամսի 21-ից 21-ը։ Ցանկ ունեք հստակ որտեղ որ էդի աշխատանքներ պետք է անենք Երևանում։ Ընդհանուր առմամբ այո, բայց ոչ ընդհանուր առմամբ, այսինքն մեր կողմից ցանկը կազմված է, բայց եթե ինչ որ մի հատվածում ծառերը խանգարում են տրանսպորտին կամ երկաղլույսին կամ Հարգելի ես, այս հանձնարարականը դեռ նախորդ տարի է տվել, ուրեմն ավտոբուս ՓԲ, էլեկտրատրանսպորտ ՓԲ, երկաղլույս ՓԲ, ցանկեր եք կազմում, դուք ձեր տնտեսությունը ձեզանից լավ ոչ մեկ չի գիտի։ Ներկայացնում եք ցանկ, որտեղ որ անհրաժեշտություն կա այդ հետը իրականացնելու։ Պարոն Հակոբյան, Սարյանի մասը եւ Մոսկովյան անցած տարի կեսն է կար, այս տարի ընդ կանչովի լուսացույց ենք տեղադրել, ճիշտ է պարոն Սարգսյան, երեք նայեցի որ բավականին գեղեցիկ էր ասեմ իմանալ այդ լուսացույցը, այդ կազմակերպության երևի պետք է շնորհակալագիր տանք, որ համակին լավ ծառայություններ է մատուցում։ Այդտեղ օրինակ ծառերը ետել էր հարկավոր, քանի որ այդ լուսացույցը չէր երևում։ Այդ բոլոր բաներով խնդրում եմ անցեք, հա, լուսացուցերի մասով, հիմա նամանավանդ լուսացուցերի սպասարկումը մենք ենք իրականացնելու, պարոն Սարգսյան, հանձնարարեք այն կազմակերպությանը, որ ծառայություններ է մատուցում, գույքագրեն, ներկայացնեն պարոն Հակոբյանին, որ այս ընթացքում այդ անեն։ Այս որպես հանձնարարական ֆիքսեք, հաջորդ երկու շաբթերը զեկուցեն այս բոլոր ստորաբաժանումները իրենց երթուղիների, հա, չգիտեմ, լուսացել իրենց տնտեսությունում առկա այն խնդիրները, որտեղ որ անհրաժեշտություն կա ծառը այդ անելու։